կամավորականների միության Սիսիանի տարածքային բաժանմունքում անցկացվեց նիստ ԵԿՄ վարչության նախագահ Սասուն Միքայելյանի գլխավորությամբ։ Քննարկվեցին այս պահին սահմաններում տիրող իրավիճակի և սահմաններում ԵԿՄ անդամների մարտական հերթապահությունն անցկացնելու մասին։ Խոսվեց բաժանմունքի վերանորոգման, ԵԿՄ անդամների համալրման, պատանի երկրափահ ակումբի կարևորության և պատանիների ներգրավման մասին։ Հիմնականում ես ուզում եմ բաժանմունքները վերանորոգել տամ, Երևան քաղաքի 13 բաժանմունքների վերանորոգել է, Հանի ուզում եմ շրջաներ դուսկարում, պտի բաժանումթներ ներոգ, վերանորոգ տրեսճան։ Մուր պտի կարվանանք մենք երկտասարդներ ընկերկենք։ Հնչեցին հարց ու պատասխաններ, քննարկվեցին ընթացիկ հարցեր։ Մենք արդանակած զուբոր ենք Երկրափահ կամավորականների միության վարչության նախագահ Սասուն Միքայելյանը խիստ կարևորություն տալով քննարկվող հարցերին հրահանգեց միշտ զգոն լինել, պատրաստ և համախմբված։ Ունեմ եմ հնարավորությունը, ունեմ եմ մարզում մի ոչ սարքել, ու ինչքան հնարավոր է կօգնեմ, պետք է կարողանանք 7000 մարդի Նիստի ժամանակ բաժանմունքի անդամ փոխգնդապետ Արթուր Աթանեսյանը առաջարկեց, որպես սահմանամերձ գոտի կազմել օրինակելի ստորաբաժանում, որը կկարողանա կատարել հատուկ առաջադրանքներ, ինչը ողջունելի ընդունվեց ներկաների կողմից։ Նիստի ավարտին ներկաները ևս մեկ անգամ փաստեցին, որ երկրապահը հավատարիմ երթմանը, հավատարիմ հավերժ նախագահ Սպարապետ Վազգեն Սարգսյանի գաղափարներին ծառայել և ծառայելու է հանուն հայրենիքի։